Սիրելի եկեղեցի, երեք մի հատ բանի ականատես եղա ու չեմ կարա ես չասեմ, եթե օրերից մի օր ես տեղ կանգնած ձեզ ասեմ, որ հանկարծ ձեր բերանը չբացեք և չփառաբանեք, ինձ տեղ ծեծերով դուս կհանեք։ Ուղղակի ես ֆիքսենք։ Okay? Եթե ես ձեզ տեղից կանգնած ասեմ, որ Աստծուն չմեծարեք, չփառաբանեք, ձեր բերանը չբացեք եւ այս փառաբանության երգերին չմասնակցեք, ինձ ծեծելով տեղից դուս կհանեք։ Ամեն, ամեն։ Okay, հալելույա։ Հա, այս պայմանավորվեցինք, շատ լավ։ Վանիկ ջան կմիացնես։ Եկեք մի քիչ հավիտենությունից խոսանք։ Եկեք մի քիչ այսօրվա մասին խոսանք։ Եկեք խոսանք հավիտենական գործերի մասին։ Եկեք խոսանք այն գործերի մասին, որ վաղը մնայուն է լինելու, որ մյուս շաբաթ է մնայուն լինելու, որ մյուս տարի էլ մինչև թոշակը և մինչև հավիտենությունը։ Այդ դրա մասին ենք խոսալու սիրելիներս։ Եվ նախքան Աստծո խոսքից առաջի տեղը կարդալը, ես երկու հարց ունեմ ձեզ, որ ուզում եմ տամ։ Առաջի հարցը, ինչ հեռանկար ունեք ձեր կյանքում ընդհանրապես։ Եվ երկրորդ հարցը, որ ժամանակահատվածի համար եք դուք պլանավորում, նախատեսում։ Որպեսզի հասկանալի լինի մի հատ օրինակ։ Մարդ կա, որ այսօր գնում է խանութ, հաց առնում, որ վաղը բան ունենա ուտելու։ Այսինքն ինքը վաղվա համար է նախատեսում։ Մարդ էլ կա, գնում անենց առևտուր անում, որ մյուս շաբաթ էլ բան ունենա տանը։ Չէ՞։ Մարդ էլ կա, համաճարակ է լսում, գնում է ամեն ինչ կա առնում է լցնում է տունը, որ մարդ ես, սոված չմեռնենք։ Կամ էլ լոգանի թուղթ առնում։ Շատ քանակով։ Այտենց էլ կա։ Մարդ էլ կա, ինքը արդեն ծրագրավորում է մյուս տարվա համար։ Ասենք արձակուրդ, չգիտեմ ինչ-որ հյուրընկալություն կամ մի խոսքով։ Մարդ էլ կա, որ ծրագրավորում է իր թոշակի համար, արդեն իսկ։ Որ ինքը ուղղությունները սենց ասած հենց է դնում իր կյանքում, որ հետագայում ինքը երբ որ անցնի թոշակի, ապահով լինի։ Եվ մարդ էլ կա, դրանից էլ ավելա պլանավորում, մինչև հավիտենություն։ Ես հուսով եմ, որ ամեն մեկս այս ամեն մի կատեգորիայի բացի այն լոգանի թղթի մասնակից ենք։ Սուտ կլինի, եթե ասեմ սիրելիներս, ես վաղվա համար չեմ նախատեսում կամ մյուս շաբաթի համար, սուտ կլինի դա։ Բայց դա անելով չենք մոռանում հավիտենության մասին նաև։ Որովհետև մեր Տեր Աստված չի ասում, մի ծրագրավորի վաղվա համար, ասում է հոգս մի անի վաղվա համար։ Դարդ մի անի։ Մի վախի, բայց ասում է, այդ որ մի շինարարը, որ պիտուն սարքի, մի հատ չի նստում հաշվարգանում։ Կհերիքի թե չի հերիքի, այսինքն պլանավորում է, չէ՞։ Մեր Աստված մեզ հորդորում է, որ մենք պլանավորենք, բայց հոգս չանենք։ Այդ ճանապարհը հանձնենք Տիրոջը եւ նա կհաջողի։ Ամեն։ Հաջորդ տեղը, որ կուզեմ հիմա կարդամ, գրված է 2 Հովհաննես 8-րդ խոսքում։ Տեսեք, Հովհաննեսը արդեն սա երկրորդ թուղթն է նրա, նամակն է, արդեն իր կյանքի վերջի օրերն է կարելի ասել, երկար բարակ սենց ասած ինքը իր կյանքը ամփոփելով, սենց մի հատ եզրակացության է գալիս, որ ասում է զգուշ կացեք ձեր անձերին, որ չկորցնեք այն, որ վաստակեցինք, այլ որ բոլոր վարձքն առնեք։ Հովհաննեսն ասում է, լսեք, ուշադիր եղեք, ձեր կյանքերի համար, որ ինչ որ արդեն վաստակել եք, հանկարծ ու հանկարծ չկորցնեք։ Հավիտենական գործերի մասին է նա խոսում։ Ու հետո ասում է, այդ հավիտենական գործերը որոշելու են ձեր վարձքը։ Ու տեսեք, հետաքրքիրն այն է, որ ասում է բոլոր վարձքը։ Այսինքն նա ոչ թե միայն ինչ-որ վարձքի մասին է խոսում, այսինքն կա ամբողջություն նաև այդ վարձքից, այսինքն նախատեսած սենց մաքսիմումը։ Ամեն։ Եվ դա ենթադրում է նաև մի ժամանակ հաջորդ ֆոլիան ասում է, եթե կա բոլոր վարձք, ուրեմն կա ոչ մի վարձք եւ կա վարձքի մի մաս, չէ՞։ Եվ ամբողջովին, ամբողջական վարձք։ Սա է ենթադրում իրանից այդ Հովհաննեսի ասածից։ Այսինքն մենք ոչ թե միայն կարող ենք ամբողջ վարձքը ստանանք, մենք կարող ենք ինչ-որ մի մաս ստանանք
Եվ ցավոք կարող ենք նաև ոչ մի վարձքել չստանանք։ Էդ էլ կա։ Ինձ հետ եք։ Եկեք հիմա փորձենք հասկանալ, թե ինչ է այդ վարձքը ընդհանրապես իրենից ներկայացնում։ Առաջի Կորինթացիս 9:24։ Ստեղ Պողոսը ասում է. «Չգիտեք, թե ասպարեզի մեջ վազողներն ամենքն էլ վազում են, բայց մեկն է հաղթանակն առնում։ Դուք այնպես վազեցեք, որ հասնեք»։ Գերմաներենի մեջ էլ գրած է, որ հաղթեք։ Գերմաներեն թարգմանության մեջ, այսինքն այստեղ Պողոսը ասում է, որ հասնեք, բայց ուրիշ թարգմանության մեջ ասում է, որ դուք հաղթեք։ Այսինքն եթե մասնակցում եք ինչ-որ մրցույթի, ուղղակի զուտ մասնակցելու համար, չի գործում։ Կա չէ՞ էս մի հատ խոսք, մասնակցությունը ամենակարևորն է, ասենց դա բայզանից տալես, չէ՞։ Պողոսը այստեղ մի նախադասությամբ դասում է, չէ, ժողովուրդ, այնպես բան չկա։ Աստծո արքայության մեջ այդ չի գործում։ Մենակ ուղղակի մասնակցելու համար չենք մասնակցում։ Մենք մասնակցում ենք վերջնական նպատակին հասնելու համար էդ իլ հաղթանակը։ Ամեն։ Այսինքն եթե ես ուզենամ ինչ-որ մի բանի մասնակցեմ, դա ասեմ դե լավ, երրորդ տեղն էլ է հերիք, յոլա։ Էդ էլ չեմ հասնի, ժողովուրդ ջան։ Դրան էլ չեմ հասնի։ Եթե ես իմ նպատակները մի քիչ ցածր դրեցի, դրանից ավելի ցածրն էլ հազիվ հասնեմ, թե չէ։ Դրա համար մենք միշտ մաքսիմումը ամբողջ վարձքը, ամբողջովինն ենք ձգտում, այսինքն հաղթանակն ենք ձգտում։ Որովհետև եթե ես այդ չձգտեմ, ես ամբողջ էությունով, ամբողջ իմ sense ինչ որ կամ չեմ մասնակցի, չեմ մեջը լինի։ Այն որ հայերեն ասում են ամբողջ ջիգարով։ Իմիջալոց կանեմ այդ ամեն ինչը, հասկանում եք։ Եվ Պողոսը հենց այդ դրա մասին է խոսում, ասում է լսեք, եթե դուք որոշում եք կայացնել Աստծո հետևից գնալ, ուրեմն sense կիսատ պրատ չկա։ Ամեն, ամեն։ Որոշեք, որոշում կայացրեք, եթե գնում եք Աստծո հետևից, ուրեմն մինչև վերջնակետը, պետք է մինչև հաղթանակը գնանք։ Ամբողջովին, ինչ որ կանք մեր ամբողջ էությունով, ամբողջ կարողությունով, ամբողջ ուժով, ամբողջ սրտով, ամբողջ հոգով։ Ամեն։ Հալելույա։ Եվ գիտեք ինչ, սիրելիներս, գալու է մի ժամանակ, որ բոլորդ կանգնելու եք Քրիստոսի աջանի առաջ։ Եվ դատա լինելու։ Հիմա դու կասես, բայց եղբայր, Քրիստոսը իմ փրկիչն է։ Իմ դատավորը չի։ Ոնց կարա լինի, իմ համար խաչվեց, որպեսզի ես հավիտենական կյանք ունենամ, իր հետ անցկացնեմ այդ հավիտենությունը։ Հիմա ոնց կարա ինքը իմ դատավորը լինի։ Լավ որ հարցնում եք, եկեք կարդանք։ Սա գրված է 2 Կորինթացիս 5-րդ գլխում։ Որովհետև հավատքով ենք գնում եւ ոչ թե երևույթով։ Բայց վստահ ենք եւ ավելի ընտրում ենք այս մարմնիցը դուրս գնալ եւ Տիրոջ մոտ մտնել։ Նրա համար էլ ջանք ենք անում, որ թե կենանք եւ թե դուրս գնանք, հաճո լինենք նրան։ Տեսեք, հաճո լինել նրան։ Մի բան ասեմ։ Դանիելը կամ Դավիթը ոչ մի բան չեն կարա անեն, որ իմ սերը ավելանա նրանց նկատմամբ։ Դավիթը եւ Դանիելը չեն կարա ոչ մի բան վատ բան անեն, որ իմ սերը պակսի։ Ինչի համար, որովհետև նրանց դիրքը արդեն որպես իմ որդիներ, դա որոշում է իմ սերը նրանց հանդեպ։ Ամեն։ Նրանք չեն կարա այս փոխեն, ոչ ավելացնեն, ոչ պակասեցնեն։ Ես նույն չափով սիրում եմ երկուսին։ Ամեն։ Բայց նրանք կարա մի բան որոշեն։ Իմ իրանց հաճո, այսինքն հաճո լինելը, հա, հաճո լինելը, ինչքան կվստահեմ նրանց, չէ, այդ Պողոսը ասում է լսեք, նրա համար է ջանք ենք անում, այսինքն դժվարությունով էլ թեկուս ինչ-որ մի բան կդրելով էլ, թեկուս ժամանակ ծախսելով էլ, ասում է ջանք ենք անում, որ թե կենանք, թե դուրս գանք, այսինքն միստեղ ենք, թե հետո էլ Աստված թե երբ կկամենա մենք դուրս գանք այս մարմնից, ասում է, որ դուրս գանք, թե ներս մնենք, հաճո լինենք նրան, հաճո լինենք, այսինքն ոչ թե սերն ավելանում կամ պակասում, չէ, ուղղակի նրա zufriedenheit, ոնց են հայերեն ասում, գոհ լինելը, մեր նկատմամբ նրա գոհ լինելը, ինչքանով է, շատ կամ քիչ, դա մենք ենք որոշում, ամեն, հետո շարունակում է, որովհետև մենք, այսինքն տեսեք, մենք ասելով,
Աշխարհի մասին չի խոսում։ Ինչի համար կարդացինք, չէ, որովհետև հավատքով են գնում ոչ թե երևույթով։ Մենք ենք հավատքով գնում, ժողովուրդ ջան, ոչ թե աշխարհը։ Մենք հավատքով ենք շարժում, ոչ թե երևույթով։ Բայց վստահ ենք եւ ավելի ընտրում ենք այս մարմնից դուրս գալ։ Ովքեր են ուզում այս բրսնի հետ այլի մենք ենք, չէ, աշխարհը վախում է այդ մահից։ Բայց Պողոս ասում է մահը իմ համար շահ է։ Ամեն ու ասում է այդ ենք ուզում ցանկան վերջնակետին ենք վերջի վերջը ուզում հասնենք, այնքան շուտ, այնքան մեր օգուտն է։ Բայց մենք չենք նպաստում դրան, այսինքն մենք չենք արագացնում, չենք այդ մեզ գցում ենք մոստից, օքեյ, դրա մասին չի խոսում Աստված։ Հետո շարունակում է, այսինքն մեր մասին է խոսում, որովհետև մենք, այսինքն քրիստոնյաներս, Աստծո ճշմարիտ հետևողներս, ամեն, մենք ամենս պետք է հայտնի լինենք Քրիստոսի ատյանի առաջին։ Ժողովուրդ ջան, աշխարհի մասին խոսք չի գնում ստեղ, աշխարհը արդեն դատապարտված է։ Հովանես Առաքյալն ասում է, արդեն աշխարհը, որ չհավատաց, արդեն դատապարտված է։ Ամեն։ Այսինքն Քրիստոսի ատյանի առաջ կանգնում են միայն ճշմարիտ հավատացյալները, որ ամեն մեկն ընդունի իր մարմնով ինչ որ գործեց։ Թե բարի, թե չար։ Այսինքն այդ ժամանակ որոշվելու է սերներս։ Մեր Աստված ասելու է եկեք, նայում ենք, տենանք ինչ ենք արել, ինչ չենք արել, մեր գործերն ենք ուսումնասիրում, տենանք ոնց է, բարի է, թե չար է։ Եվ դրա հիման վրա մենք առնում ենք բարձք։ Եվ եթե Աստված կամենա, ամբողջ վարձքը կառնենք սիրելիներս։ Եվ հաջորդ ֆոլիոն տեսեք, ես մի բան եմ գրել։ Ասում եմ, մենք չենք դատապարտվելու կամ դատվելու մեր մեղքերի համար սիրելիներս։ Դրա մասին խոսքը չի։ Երբ որ մենք այդ ատյանի առաջ կանգնենք, հարցը չի գնալու փրկվելու ենք թե չէ։ Չէ, եթե մենք արդեն հասանք այդ ատյանին, մենք արդեն փրկված ենք։ Ամեն։ Եթե մենք կանգնեցինք այդ ատյանի առաջ, ոչ թե մենք դատվելու ենք մեր մեղքերի համար, որովհետև Աստված այդ հարցը լուծել է։ Հիսուս հենց այնպես չբարձացավ խաչը, հենց այնպես չմահացավ, հենց այնպես հարություն չարավ սիրելիներս, որ մենք ազատագրվենք այդ մեղքերից, որ մենք հոր առաջ մաքուր լինենք արդեն։ Մեղքի վարձքը վճարվեց արդեն խաչի վրա։ Ամեն։ Եվ մենք դատվելու ենք մեր գործերի համար արդեն։ Ամեն։ Եվ այդ գործերը իր մեջ նաև պարունակում են սիրելիներս, մեր բարերը, մեր մտքերը, մեր դրդապատճառները եւ մտադրությունները։ Վայ։ Չէ, այն որ երեք սենց մտքում է արդեն այդ սենց էր անում արդեն այդ մարդուն, մտքում է արդեն ուտում է իր սենց ասած։ Ժորժ ջան, այդ ի հայտ է գալու։ Մեկ մտածի, թե ձեր մտքերնում, եթե Հիսուսն ասում, չէ, ասում է լսի, եթե դու նայեցիր եւ ցանկացար քո մտքում, քո սրտում արդեն իսկ մեղ գործեցիր։ Այսինքն Հիսուս ասում է լսեք, մեկ մտածի, եթե ձեր մտքում է, կարելի է ամեն ինչ մտածել, ամեն մեղ գործել։ Որովհետեւ այդտեղից է սկսում։ Եթե սոր մտքումը տա, վաղը չէ մյուս օրը կարտահայտվես, այն մյուս օրն էլ կգործես։ Ամեն։ Մենք սրա մասին խոսացել ենք իմիջիալոց։ Թե որտեղից ես դա գիտեմ սերենես գրված առաջի Կորինթացիս 4 գլխում։ Ասում է ուրեմն ժամանակից առաջ մի դատեք։ Մինչև Տերը գա, որ խավարի ծածուկ բաները էս են մտքերը կբերե եւ լույսի մեջ եւ սրտերի խորհուրդները կհայտնե։ Մեր սրտերի խորհուրդները ո՞րն են, եթե ոչ մեր մտքերը, մեր դրդապատճառները, մեր մոտիվները, ինչի համար ենք մի բան անում ընդհանրապես։ Մեր մտքի հետևում ի՞նչն է, ասենց ասած։ Կարա լավ բան լինի, բայց քո մտադրությունը վատ։ Արտաքինից լավ բան կթվա, բայց եթե քո դրդապատճառը վատ է, այդ արածը փուչ է Աստծո առաջ։ Ամեն։ Եթե դու քո սրտով չես դրա մեջ, եթե դու հետին մտքեր ունես, եթե դու այդ անում ես, որովհետև քո շահն ես փնտրում, մենակ քո շահը դրանով, որ լավ են։ Ես չեմ ասում վատ է շահը փնտրելը։ Եթե բոլորն են շահում, շատ լավ է։ Չէ՞, բայց եթե դու միայն քո շահն ես դրա մեջ փնտրում, բայց արածդ վերջի վերջո էլի լավ է թվում կողքից, Աստված այդ ի հայտ է բերելու քո սրտի խորհուրդները։ Եվ այն ժամանակ ամեն մեկին գովասանք կլինի Աստվածանից։ Տեսեք, մենք մենակ վատ կողմերը չմտածենք, լավ մտքեր ենք ունենում։ Ինչի համար ենք մի բան անում։ Այդ դրա համար մեր Աստված գովալույա մեզ։ Ամեն։
Սերներս աշխարհը գովասանք չի ստանալու Աստծուց։ Մեր Աստված գովալու է մեզ։ Ամեն։ Դրա համար եկեք բոլորս այն միամիտ սրտով որ ասվում է, ժողովուրդ ջան, միամիտ չի նշանակում հետ մնացած։ Միամիտ նշանակում մեկ միտք ունեցող։ Միամիտ սրտով Աստծուն ծառայենք։ Այդ միտքը նա լինի, որ ես իմ հոր համար եմ այդ անում։ Ես անում եմ, որովհետև շատ եմ սիրում իմ հորը։ Որովհետև ես հլա մեղքերից մեջ թաղված։ Իմ Աստված եկավ, չարչարանք կրեց, բարձացավ խաչին, զոհվեց, մահացավ, ու հետո իմ համար հարություն առավ։ Որ հեսա շուտով նշելու ենք սիրելիներս այդ զատիկը։ Ես այդ դրա համար եմ գործում, ոչ թե գործում եմ փրկվելու համար, այլ փրկված եմ դրա համար եմ գործում։ Ամեն։ Գործերով չենք փրկվելու, ինչքան էլ ուզում է վազես, ինչքան էլ ուզում է ծառայես, ինչքան էլ ուզում է բանանես, կապ չունի, Աստծո սերը չի ավելանալու դրանով։ Սիրելիներս, մեր Աստծո սերը բնութագրվում է նրանով, որ ինքը իր միածին որդուն ուղարկեց։ Որ ամեն ով որ հավատա, հավիտենական կյանք ունենա։ Ամեն։ Հալելույա։ Եվ եկեք այդ գովասանքին ձգտենք, որ Աստված մեզ գովա։ Տեսեք հաջորդ բանում ես ստեղ փոքր պարզաբանում մտցնել։ Եթե մենք խոսում ենք Աստծո դատաստանի մասին, Քրիստոսի դատաստանի մասին, ժողովուրդ ջան, այդ դատաստանը ինքնիրենից հունարենում քրեմա բառն է, որը նշանակում է ուղակի որոշում։ Ուրիշ բան իրենից չի ներկայացնում։ Սա դատապարտություն չի։ Դատն ու դատապարտությունը տարբեր բաներ են։ Դատապարտությունը արդեն որոշումն է։ Ամեն։ Եվ եթե որոշում, այսինքն քննություն, քննության եզրակացությունը եւ որոշում։ Այդ դատի մասին է խոսքը, okay? Վատ բան չմտածենք։ Այսինքն այդտեղ համառնում ենք վարձք, համ կորցնում ենք վարձք։ Երկուսն էլ կա։ Եվ իմիջիալոց այդ որոշումը հավիտենական որոշում է լինելու։ Սա Եբրայեցիների 6-րդ գլխում է գրած, երկրորդ խոսք, ասում է հավիտենական դատաստանա լինելու։ Այդ հավիտենական որոշումա լինելու։ Չես կարա գնաս քո փաստաբանին ասես լսի արի մատ բողոք արգենք։ Այս որոշումն իմ դուրը չի գալի։ Ես համաձայն չեմ այս որոշման հետ։ Այս բան չի լինելու սիրելիներս։ Եթե մեր Աստված որոշումը կայացրեց, դա գրվում է հավիտենության գրքերում, всё։ Էլ ոչ մի ներում, բեկում կամ չգիտեմ բողոք արգում չկա։ Վերջ։ Հավիտենական դատաստանա լինելու, հավիտենական որոշումա լինելու։ Եվ դրա համար էլ սիրելիներս, մեր Աստված մեզ հորդորում է, որ այս կյանքը նպատակով ապրենք։ Որ մեր կյանքը հենց այնպես չլինի ուղակի, որ հա դե գոյատևում ենք, չէ՞, sense մի հատ արտահայտություն կա, յոլա։ Յոլա են գնում։ Ոնց է յոլա։ Չէ, յոլայի տալու մարդ չէ մեզ այս աշխարհի։ Իմ Աստված դրա համար ինձ չի ստեղծել։ Իմ Աստված ինչ-որ նպատակի համար է ինձ ստեղծել։ Ու ուզում է, որ ես այդ նպատակին հասնեմ։ Դրա համար եթե ոնց ես, ճանապարհին եմ աղբերս։ Մեր եղբայրը ականջը կանչի, Յուրա եղբայրը։ Ասում են ոնց ես, ասում է համբերում եմ։ Հելի ճանապարհները տենց է կարա մարդ ճանապարհն անցի համբերելով։ Չէ՞։ Իր մարդու ամեն մեկից որոշումն է դա, ոնց ենք այդ ճանապարհն անցնում։ Հիմա հաջորդ տեղը տեսեք։ Նորից պարզաբանելու համար։ Այն, թե ոնց ենք մենք խաչին վերաբերվում, որոշումը մեր վայրը հավիտենության։ Թե որտեղ կանցկացնենք այդ հավիտենությունը։ Այսինքն, սիրելիներս, եթե դու սրտովդ հավատացիր եւ բերանով դավանեցիր, Պողոս առաքյալն ասում է, դու կփրկվես։ Շատ բարձր, չէ՞։ Հիսուս Քրիստոսի զոհը ընդունողը եւ բերանով դավանողը ինքը այդ հավիտենության հարցը արդեն լուծել է այդ վայրի մասը։ Ամեն։ Հիմա բայց դրանից հետո մեր Աստված մեզ չառավ այս աշխարհից, չէ՞։ Ընդհակառակը Հիսուս աղոթեց, ասեց, Տեր, չեմ աղոթում, որ դու նրանց վեր առնես։ Աղոթում եմ, որ պահես։ Իրանք այս աշխարհում են, բայց այս աշխարհից չեն։ Չէ՞։ Այսինքն այդ ապաշխարությունից հետո գալիս է մի ընթացք, մի նոր փուլ, նոր կյանք։ Մենք նոր արարած ենք, ամեն։ Եվ այդ նոր արարածը
Աստված այնպես է ստեղծում, որ անցյալը այլևս ինքը չի հիշում։ Hallelujah. Amen. Սիրելիս, քանի ես մասն ենք, մի բան ասեմ։ Ովքեր որ իրենց դատապարտում են շատ անգամ, որ գիտես ես ինչ վատ կյանքով եմ ապրել, այնքան մեղքեր եմ գործել, Տեր ջանների, ու անընդհատ նույն բանն է կրկնում։ Մեր Աստված գիտեք ինչ է ասում։ Ինչի մասին ես խոսում։ Ես չեմ հիշեմ։ Սիրելիս, ինչ որ արել ես քո ապաշխարությունից առաջ, Աստված այդ ջնջել է իր հիշողությունից։ Այլևս չի հիշում մեր մեղքերը։ Դրա համար անընդհատ մի հիշիր այն քո անցյալը, ապաշխարությունից հետո նոր արած ես, անցի առաջ, հետիները մոռանալով առաջինները նկրտիր։ Ամեն։ Դրա համար սիրելիներս, ինչպես որ մենք ապրում ենք այլ դրանից հետո մեր կյանքը, որոշում է ինչպես ենք անցկացնելու մեր հավիտենությունը։ Ես սիրելիներս, այդ ոչ մի վարձքից մինչև ամբողջական վարձքը դրա բանը ընկած արանքը սենց ասած կարա սենց լինի հավիտենության մեջ ուղակի ազատ քաղաքացի կլնես, թե Քրիստոսի կողքին իշխող կլնես։ Ինչքան բան քեզ կվստահվի այդ հավիտենական կյանքում արդեն այդ որոշում ես այստեղ։ Այսինքն այդ գովասանքը, այդ հաճո լինելը Աստծուն որոշում է թե ինչքան ինքը մեզ հետո կվստահի այդ գործում։ Շատ մի հատ պարզ օրինակ, չէ, եթե ասենք պատկերացրեք ամեն մեկը մի հիմնարկի տնօրեն եք։ Եվ ինչ որ մի անծանոթ մարդ, դու չգիտես իր անցյալը, դու չգիտես իր ներկան, դու չգիտես ինքը իր մտածելակերպը, գալիս ասում է, լսի, կարամ ես քո ֆինանսները կառավարեմ, ղեկավարեմ։ Դու կվստահես։ Աբսուրդ է, չէ՞ թվում։ Բախենք մենք մտածում, որ մենք, մեր Աստված մեզ այդ վստահությունը կտա, եթե մենք մեզ այդ արժանիքին չհասնենք այս կյանքում։ Ինչքան էլ ուզում ես դու այդ մարդուն սիրես, բայց դու չես տեսել իր գործը, դու չգիտես ինքը ոնց է աշխատում, դու չգիտես դժվար իրավիճակում ինքը արդյոք հավատարիմ կմնա, դու չգիտես վաղը չէ մյուս օրը կարող է փող առնի փախնի, չէ՞, դու պետք է իրան փորձես մի հատ, փոքր բանից, հետո ավելացնես, հետո այն, հետո կտեսնես, որ ինքը վստահությունը արդեն քո մոտ ձեռք բերում, դու ավելի բաներ կվստահես։ Մեր Աստված իր արքայության մեջ հենց այս պրինցիպով աշխատում սիրելիներս, սկզբուց փոքր բանից ենք սկսում։ Հավատարիմ գտնվեցինք, ավելն էլ է տրվելու։ Փոքր բանի մեջ հավատարիմ եղողը շատներ կստանա։ Ամեն։ Եվ դրանից մի հատ հարց է ծագում։ Առաջի հարցը։ Տեսեք, sense մի հատ բան պատկերացրեք։ Մի մարդ մոտիկանում է մեզ, ասում է. «Եղբայրս, քույրս, ես քեզ մի հատ առաջարկ ունեմ»։ Առաջարկս այն է. դու այսօր ինչպես որ կապրես, որոշումը գալող 1000 տարին։ Ես ամեն ինչի մասին կհոգամ։ Դու ուղղակի այսօր ոնց որ կապրես, այդ կորոշի քո հավիտենությունը։ Հիմա հարց ձեզ սիրելիներս։ Ոնց կապրեք այդ օրը։ Յոլա թե նպատակով։ Չէ՞։ Կարող է մի քանի բաներ սենց կողքի դնեք, կարևոր չի։ Նպատակ կա, ես պիտի դրան հասնեմ, որովհետև այս համեմատությունը աբսուրդ է, Ժորժ ջան, մի օր, բայց 1000 տարի։ Որ մեկը կմտածի, որ այդ օրը վատնի, ոչ մեկ։ Չէ՞։ Հիմա տեսեք, հաջորդը։ Երկրորդ հարցը, մի քիչ ավելի դժվար է։ Այդ մարդը ասում է, լսի, ուրիշ առաջարկ ունեմ։ Դու ոնց կապրես ես գալող տարին, կորոշի քո 1 միլիոն տարին։ Verhältnis ոնց են ասում հայերեն։ Verhältnis Չէ, Verhältnis համեմատություն, Երևի համեմատությունն է մի քիչ ամենամոտիկ բառը, հա։ Համեմատությունը Ժողովուրդ ջան 1 տարվա ու 1 միլիոն տարվա աբսուրդ է էլի, չէ՞։ Էլի այդ բանը մեր մտքերում ունենալով, որ հա չէ, ես մի տարինա կձգեմ, ես մի տարինա կապրեմ, ես մի տարինա նպատակ կդնեմ այդ մի տարվա համար, որ այն գալացող 1 միլիոն տարին լավ լինի։
Կանենք, չէ։ Կանենք, չէ, բայց ժողովուրդ հələ մի հատ բան, հասարակ մաթեմատիկա։ Հələ մեկը բաժանեք 1000-ի։ Լավ, 0.0001, չէ։ Ասենք թե։ Բայց մեկ օր 1000 տարի ընդհանրապես չես կարող բաժանես, պետք է 1000 տարին էլ օրով սարքես, նոր բաժանես։ Լավ, ասենք 0.000 ինչ-որ մի թիվ, չէ։ Գալիս է ինչ-որ մի թիվ։ Դուրս է գալի ինչ-որ մի թիվ։ Մեկը բաժանենք 1 միլիոնի։ Էլի 0.000 վերջում 1, էլի մի թիվ է դուրս գալի, չէ։ Բայց հələ ինչ-որ թիվ բաժանեք հավիտենության։ Ինչ է դուրս գալիս։ Յուրաքանչյուր թիվ բաժանած հավիտենության unendlich հավասարը 0 անվերջության յուրաքանչյուր թիվ բաժանած անվերջության հավասարը 0 սա տարական մաթեմատիկա սիրելիներս դա ցույց է տալիս որ ինչքան էլ այս համեմատությունը абսուրդ թվա այս մեր թվերի ավելի абսուրդ է քո այս կյանքի երևի այդ 100 տարին հավիտենության հետ համեմատած Ընդհանրապես այս ինչքան абսուրդ թվա, այն ավելի абսուրդ է։ Սիրելիներս, որովհետև սա էլի ինչ-որ մի թիվ է դուրս գալի, իսկ մեր այդ 100 տարին, 120 տարին դոլար թողնի 140 տարի։ Ինչքան կձգենք, չէ՞։ Բայց այդ բաժանած հավիտենության հավերժության հավասարը 0։ Չէ՞։ Աստվածաշունչը ասում է, այս կյանքը փուչ է, բանա, հողմա, ոնց են ասում, մառախուղա, բանա, քամի։ Օդա, այսինքն 0 Հավասարը 0 հավիտենության կողքին, չէ։ Հիմա տեսեք Ժորժ ջան, եթե այդ մի օրը, եթե այդ մի տարին կարանք այդ 100 տարվա համար, այդ 1 միլիոն տարվա համար մեզ մենք հավաքենք, նպատակով ապրենք, բախի չենք կարող այդ 100 տարին լավ այդ հավիտենության համար տենց անենք։ Որպեսզի ավելի պատկերացումով լինի սիրելիներս, ինչի մասին եմ ընդհանրապես խոսում։ Եկեք բացենք բոլորս առաջի Կորինթացիս 3-րդ գլուխ։ Աստծո շնորհքի չափովը, որ ինձ տրված է, իմաստուն ճարտարապետի պես հիմք դրի։ Իմիջիալոց, մի բան ասեմ։ Աստծուն գալով սիրելիներս, Աստծո արքայության քաղաքացի դառնալով, Աստվածաշունչը մեզ նաև կոչում է բան, շինող, շինարար։ Չէ՞։ Ովքեր եք հանդիպել ես։ Աստծո արքայության մեջ գալով մենք դառնում ենք շինարար։ Ինչի շինարար։ Իր արքայության շինարար։ Չէ՞։ Եվ ստեղ Պողոսն ասում է իմաստուն ճարտարապետի պես հիմք դրեցի։ Ստեղ արդեն Պողոսն ասում է, լսեք, ես այն մանր բաներից անցել եմ, դառել եմ ճարտարապետ արդեն։ Ահա։ Բայց ուրիշը շինում է։ Միայն թե ամեն մեկը մտիկ դա թե ինչպես է շինում։ Հիմա տեսեք, Պողոսն ասում է, դառել եք աշխատող, հիմա ուշադիր եղեք ոնց եք շինում այդ ձեր շինությունը, ձեր Աստծո արքայության մեջ է ձեր վարմունքը, որովհետև ամեն գործ քո հավասար է թե ինչ-որ մի բան շինես։ Ինձ հետ եք։ Որովհետև ոչով ուրիշ հիմք չի կարող դնել, քան թե որ դրված է, որը Հիսուս Քրիստոսը։ Եթե ամեն մեկն այս հիման վրա շինե, ոսկի, արծաթ, ազնիվ քարեր, փայտ, խոտ, եղեք։ Ես գիտեք, այստեղ շատ եմ կարդացել այս տեղը, բայց նոր այս վերջերս իրոք լիովին հասկացել եմ ինչ նկատի ունի մեր Աստված Պողոսի բերանով։ Լսեք, ասում է դուք այդ գործերով շինում եք։ Այդ շինվածքի մատերիալը, բայց դուք եք որոշում։ Այսինքն այդ գործը, որ սկզբում ասեցի, չէ, լավ կարա թվա, բայց եթե հետևում կանգնած է եղեք, փայտ կամ խոտ, բան չի դիմանա։ Բայց այդ նույն ժամանակ դու կարաս այդ քո շինվածքը շինես ոսկուց։ Մեր Աստված յուրահատուկ ճաշակ ունի սիրելիներս։ Մեր Աստված սիրում է շինանյութը, շինությունը լինի ոսկուց, արծաթից, թանկարժեք քարերից, հայտնությունները բացեք, նույնիսկ փողոցներն են ոսկուց։ Նոր Երուսաղեմի։ Ամեն։ Հիմա տեսեք, ամեն մեկի գործը պիտի հայտնվի, որ օրը կերևացնե, որովհետև կրակով պիտի հայտնվի, այսինքն կրակով պիտի փորձվի։ Հիմա այդ մեր շինությունը, այդ մեր գործը պիտի փորձվի, թյուվ, ստեղ մի հատ բան կա, չէ, պիտի թյուվ անցնի,
որ բանը շտեմպելը ստանա, պեչատը ստանա, որ հա անցել է, ստուգումը անցել է։ Ու այդ թյուֆը, այդ բանը, փորձը, այդ ստուգումը մի ձև է կատարվում։ Աստված տակը կրակ է վառում։ Որովհետև կրակով պիտի հայտնվի։ Հիմա տեսեք սիրելիներս, այդ շինությունը եթե եղեգից, եթե փայտից, էլ ինչ կար։ Խոտից շինված լինի ու էդի տան կրակի վրա, ինչ կմնա դրանից։ Ոչ մի բան չի մնա սիրելիներս, ոչ մի բան։ Բայց եթե ոսկին, արծաթը, թանկարժեք այս ազնիվ քարերը բրիլյանտի բանի մասին է խոսքը սիրելիներս։ Եթե մենք այդ տան կրակին ինչ կմնա։ Ավելի մաքուր կդառնա, ավելի կմաքրվի։ Կսրբվի, ամեն։ Եվ ամեն մեկի գործը թե ինչպես է, կրակը կփորձե։ Այն ինչ որ անում ես, ինչի համար ես անում։ Գործը լավ է, բայց մտադրությունը շատ վատն է։ Շինում ես փայտից։ Կրակը, որ գա, չի մնալու։ Կորելու է այդ քո գործը։ Չասես, որ լավ բան եմ արել։ Okay? Եթե մեկի գործը, որ շինեց, հաստատ կենա վարձ կառնե։ Եվ եթե բոլորը մնա, ամբողջ վարձ կառնե։ Եվ եթե մեկի գործն այրվի, վնաս կքաշե, բայց ինքը կապրե, այլ այնպես ինչպես թե կրակով։ Ես շատ ժամանակ մտածել եմ, լավ, այս ինչ է նշանակում, ինքը կապրե, բայց կարծես թե ինչպես կրակով։ Շատ բարձ, հələ մի հատ հաջորդ նկարը միացրեք, տեսեք ավելի պատկերավոր։ Այս բանը խոտը, որ սենց մեջներից ուսներից կսած գնում ենք, գիտեք, չէ՞ ինչ ծանր ընդհանրապես, երևի չկարենանք էլ բարձրացնենք, այնքան ծանր է, դժվար է, մեզ թվում է, թե այս ինչ ծանր գործ ենք անում, բան ենք անում, բայց խոտ է վերջի վերջո։ Ու անցնում ենք այդ փորձությունով, այդ կրակով, վերջում մենք այդ թեթևացանք։ Այսինքն այդ հատեցինք, մտանք հավիտենություն, բայց վերջի վերջը ոչ մի բան չտարանք հետներս։ Բայց այն որ ոսկի է հետը տանեմ, սենց անցնում այդ կրակով, մեկ էլ ֆռմա տենում ավելի մաքուր ոսկի է դառը։ Ավելի ամաքրվե։ Ինքը դրանով մտավ հավիտենություն։ Դրա համար Պողոսն ասում է, իրանք կփրկվեն։ Դու փրկված ես։ Հավիտենությունը կապրես։ Դժողքից հեռու։ Բայց ո՞նց կապրես։ Այդ ժամանակ յոլա սիրեներս։ Հիմա տեսեք, եթե ձեզ ասեն ոնց եք, դուք ասում եք յոլա, ու մեն իմացեք, որ հավիտենությունն էլ է տենց ըննելու։ Դրա համար ես անկեղծ ասած ես, ժողովուրդ ջան, այն որ ասում ենք, հա, ես անում եմ, որովհետև չէ, ես չեմ ուզում վարձք եւ ես Աստծուն այնքան շատ եմ սիրում։ Չէ, ես վարձքել եմ ուզում։ Համ սիրում եմ, համ վարձքել եմ ուզում։ Ու ես չեմ ուզում, հավիտենության մասին է խոսքը, Ժորժ ջան, 1-2 օր չի է։ Ես չեմ ուզում հավիտյան յոլա տամ։ Ես ուզում եմ հավիտյան իշխեմ։ Ամեն, թագավորեմ Տիրոջս։ Ես ուզում եմ թագավորեմ, ես ուզում եմ որ Աստված ինձ շատ բան վստահի, ես ուզում եմ որ գործեմ, ես ուզում եմ աշխատեմ։ Ամեն։ Նա տասն ծափարենք, հա։ Ամեն։ Եվ տեսեք, ինձ թվում է նոր բան չեմ ասի, եթե ասեմ, որ ամեն մեկիս համար, մեր կյանքի համար, յուրաքանչյուրի համար ունենք կոչում։ Մենք որ ծնվում ենք այս աշխարհում, ժողովուրդ ջան, պատահականություն չի, որովհետև Աստված պատահականությունով չի զբաղվում։ Այնշտայնը մի հատ բառ ուներ, մի հատ խոսք ուներ, ասում էր Աստված զար չի գցում։ Իրոք ասել է։ Այսինքն, մենք եթե մեզ Աստված ստեղծել է, մի նպատակի համար է ստեղծել, յուրահատուկ, մենք, որ դրա համար ենք հետ ստեղծված, այդ նպատակին հասնելու համար ամեն ինչ էլ դրել է մեր մեջ։ Դու բոլորդ սիրեներս ունեք կոչում ձեր կյանքի համար Աստծո կողմից դրված։ Չէ՞։ Հիմա տեսեք։ Այդ կոչումը նաև ուներ Հիսուսը։ Ասում է, ես քեզ փառավորեցի երկրի վրա, այն գործը կատարեցի, որ տվիր ինձ, որ անեմ ես։ Այսինքն կոչումը,
Ու մենք ասենք դե լավ է Հիսուսն էր, հա, բերի մեր հետ համեմատեցիր։ Ժողովուրդ ջան, բայց Հիսուսը ինքը ասում է ես փնտրում եմ իմ հոր կամքը, փնտրում եմ։ Ամեն։ Այսինքն բերած դրաշի սեղանի վրա սկուտեղի վրա ես փնտրում եմ այդ կամքը։ Հիսուսը ինքը անձամբ իր կոչումը փնտրում էր ու գտավ։ Չէ՞։ Ու հետո Պողոսն ասում է բարի պատերազմը պատերազմեցի, ընթացքը կատարեցի։ Ժողովուրդ, այդ ընթացքը մենակ այն ժամանակ կարանք ասենք, որ կատարել ենք, եթե մենք այդ ճանապարհը իմանանք, թե ոնց են գնացել ու վերջակետը որտեղ է այդ ճանապարհի։ Եթե մենք այդ ճանապարհը չգիտենք, կարանք բոլորից էլ շատ վազենք, բայց վերջի վերջո չհասնենք։ Չէ՞, այնքան վազենք, մինչև չկարենանք հիվանդանոց տանեն մեզ, պարկասնեն։ Բայց Պողոսն ասում է, այդ չի նպատակը Աստծո, չի ուզում, որ դու տանջվես, չի ուզում, որ դու այնքան վազես, այնքան աշխատես։ Պողոսն էլ ասում է, սա շատ աշխատեցի, բայց այդ չի գործում։ Ես իմ յուրահատուկ նպատակն ունեմ Աստծո կողմից սահմանված ու դրան պիտի հասնեմ։ Ամեն։ Ու այդ ընթացքը կատարելուց հետո հավատքը պահեցի, որ այնուհետև մնում է ինձ արդարության պսակը, որ Տերը կտա ինձ այն օրումը արդար դատավորը։ Եվ ոչ միայն ինձ, մեզ էլ վերաբերում, սիրելիներս, այլև ամենին, որ սիրեցին նրա հայտնությունը։ Ամեն։ Եվ տեսեք, ընթացքը կատարեցի, որտեղ էի։ Հա, ասում է ընթացքը կատարեցի։ Դա սիրելիներս, ինքը երբ որ ես գրում էր, չէր մահացել։ Ինքը ողջ էր։ Ու գրել բրծել էր, դրանից հետո մի անգամից չմահացավ, չէ՞, ապրեց։ Բայց ինքը ասում է, արդեն ես ընթացքս կատարել եմ, կոչմանս հասել եմ, գործս արել եմ, սրանից հետո արդեն թե իմ Աստված ինչքան կպահի այս երկրի վրա, կպահի, բայց ես արդեն հասել եմ իմ ամբողջ վարձքին, արդարության պսակն է մնում։ Ամեն։ Եփեսացիս 2-րդ գլուխ 8-ից 10։ Որովհետև շնորհքով ենք փրկված, հավատքի ձեռով է, եւ սա ոչ թե ձեզանից է, այլ Աստծո պարգևն է։ Ասենք, չէ՞ ժողովուրդ ջան։ Այդ շնորհքն է մեզ փրկել։ Այստեղը սաղ լավ գիտենք։ Ավել, պակաս, անես է չի որոշում քո փրկությունը, մենակ քո հավատքն է որոշում քո փրկությունը։ Որ ոչ մեկս չպարծենա, Աստված ասում։ Ասում եմ, մենակ չմտածեք, որ այնքան լավն եք, այնքան լավ աշխատեցիք, այնքան էս ինչ արեք, դրա համար փրկվեցիք։ Ասում եմ, էդի արեցիք, փորձեցիք, չգործեց։ Մինչև Հիսուսի գալը այդ ճանապարհով եք սաղդ փորձում, աշխատեց, չաշխատեց։ Ոչ թե գործերից, որ մեկը չպարծենա, ասենզի նրա ստեղծվածն ենք։ Հիսուս Քրիստոսով, ուշադիր լսեք։ Նրա ստեղծվածն ենք, Հիսուս Քրիստոսով, Հիսուսի ձեռքով հաստատված բարի գործերի համար, որոնց համար Աստված առաջուց, սկզբուց, պատրաստեց մեզ, որ նրանցում վարվինք։ Ստեղ կոչման մասին է խոսում Պողոսը, սիրելիներս։ Ասում է, մենք ստեղծվել ենք բարի գործերի համար, ու այդ բարի գործերը առաջուց էր պատրաստվել մեր համար։ Ես միշտ մտածում եմ, այդ բարի գործ երևի աղքատին հաց տալն է։ Բայց արի ու տես, որ չէ, դրա մասին է, միայն դրա մասին չի խոսքը։ Ավելի բարձր բաներ կան։ Այն ժամանակ, երբ որ եկան բանը Հիսուսի ոտքերը լվաց, բանը Հուդան ասեց, այս ինչ վատնում էր, այս կծախենք այդ փողը կտայինք աղքատներին։ Լավ բաներ մտածե, ժողովուրդ ջան, վատ բան չէր մտածե, բայց այդ ժամանակի համար, տվյալ իրավիճակի համար Աստված ուրիշ բաներ նախատեսե։ Այդ բարի գործը այդ ժամանակ իր ոտքերը լվալն էր, ոչ թե աղքատներին կերակրելը։ Հիսուսն ասեց, այդ իրանց ամեն ժամանակ էլ ունեք, կանեք, բայց կոչմանը հետևեք։ Ամեն։ Որ նրանցով վարվինք։ Հիմա տեսեք Սաղմոս 139-ում գրված է, քո աչքերը տեսան իմ կերպարանքը դեռ անպատրաստ։ Այսինքն, Աստված մեզ արդեն ճանաչեց, դեռ մենք հələ ձևավորված չէինք մեր մոր որովայնում։ Սիրելիներս, եւ քո գրքումը գրված էին այն բոլոր օրերը, որ լինելու էին, երբ որ նրանցից մեկը դեռ չկար։ Աստված արդեն մեզ ճանաչեց ու ամեն օրվա համար գիրք գրեց։ Ու այդ գրքի մեջ ժողովուրդ ջան, չմտածեք, թե արդեն ինքը գիտի, թե սենց ասած ոնց ենք ու մենք ազատ կամք էլ չունենք։ Դրա համար էլ ինչ կապ ունի, ինչ էլ անեմ, մենք Աստված գիտի։ Ժողովուրդ ջան, դրա մասին չի խոսքը, հեսա մենք կբացենք։
Թե ինչ է նշանակում այդ գիրքը։ Այսինքն ոչ թե մենակ այս աշխարհի աստղեր ունեն գիրք գրած իրանց մասին։ Դու գիրք ունես քո մասին գրված, այն էլ ինչ որ մեկի կողմից չէ, ժողովուրդ ջան, մեր թագավորի կողմից այդ գիրքը գրվել։ Մեր Աստծո կողմից է այդ գիրքը գրվել։ Ու ժողովողի մեջ ասում է, իմացել եմ, որ ամեն ինչ որ Աստված անում է, այն հավիտենական է։ Նրա վրա չի ավելացվի եւ նրանից չի պակասեցվի։ Եվ Աստված արել է, որ վախենան նրա երեսից է։ Ինչ որ կա, այն արդեն կար։ Եվ ինչ որ լինելու է, այն արդեն եղած է։ Եվ Աստված կորոնե անցկացողը։ Այսինքն դուրս կբերե։ Նորից անցյալը սենցս կբացի։ Ստեղ մի այլ կերպով ասած, Ժողովուրդ ջան, եթե կոչում ունենք, Աստված ինչ որ մի բան ուզում իր արքայության համար անի, մենք այդ կոչմանը հավատարիմ չենք լինում, Աստված իր գործը կիսա չի թողի։ Ուրիշին կգտնի։ Բայց մենք կգործնենք ինչ։ Վարձք։ Վարձքը կգործնենք, բայց Աստված իր շինությունը կավարտի, այսինքն մենք ոչ թե մի բան կարանք ավելացնենք, ոչ էլ պակասեցնենք։ Ժողովուրդ ջան, էդի հասնելու է, պրծնելու է։ Աստված նախատեսել է ու ինքը կանի մինչև վերջ։ Հիմա մենք կարանք համագործակցենք, կարանք չհամագործակցենք, չէ՞։ Ամեն։ Հալելույա։ Եվ ասում է Աստված կորոնե, այսինքն կբերե առաջ այն անցյալը, այսինքն այդ գրքերը, որ գրվել է, վերջին օրումը բացվելու է։ Հայտնության գիրք, ասում է եւ գրքեր բացվեցին։ Եվ ինչ է լինելու այդ ժամանակ, Ժողովուրդ ջան, այդ գիրքը, որ Աստված գրել էր նախքան մեր ծնվելը, բերելու է, բացվելու է, ու Աստված ասելու է՝ արի կանգնի։ Հիմա համեմատում ենք իմ գրվածը, որ ես նախատեսել էի, որ դու պիտի այտենց ապրես, եւ քո իրականում ապրածը։ Ու համեմատությունը կորոշի ինչը։ Քո վարձքը։ Ամեն։ Այսինքն ստե նախատեսման մասին չի խոսք, որ Աստված մեկը ամեն ինչ sense ասած ինքը գրել է, որ sense պետք է անենք, sense հա լինելու։ Չէ, Աստված մեզ չի ստիպի ոչ մի բան, Ժողովուրդ, մենք ենք որոշում։ Ինքը ուղղակի ասելու է, հա, բայց ես քեզ ստեղծել եմ, ես եմ քեզ ստեղծել, ես գիտեմ քո ուժերը, ես գիտեմ քո կարողությունը, ես գիտեմ քո ցանկությունները, քեզ ինչը հաճելի, ու ես այդ որ ստեղծել եմ քեզ ինչ որ մի գործի համար, գիտեմ որ այդ գործը քեզ կլցնի։ Քեզ լիություն կտա այդ գործը, դու բավարարություն կստանաս այդ գործից, այդ կոչումից, եթե կատարես դրան։ Ժողովուրդ ջան, մի բան եմ ես հայտնաբերել, որ այդ կոչումը լավ է, վերջի ոնց են գտնում։ Ժողովուրդ ջան, ամեն ինչ փորձենք։ Ինչ գործի մեջ, որ քեզ բավականություն է ստանում, որ դու բավականություն ես ստանում, որ դու լիություն ես ստանում, որ դու խաղաղություն ունես, դրա համար ստեղծված ես։ Որովհետև մեր Աստված բարի Աստված է, երբեք ինչ որ կոչում չի տա մարդուն, որպեսզի մարդը զորով տանջվելով, ճկռելով սենց ասած այդ անի։ Զոբի պիտի անեմ, հա դե ինչ անեմ, պիտի անեմ։ Չէ, Ժողովուրդ ջան, Աստված եթե ինչ որ մի գործ նախատեսել է, մենք այդ անում ենք, մենք բավարարություն ենք ստանում դրանից։ Այն որ հանգիստ խղճով պարկում ես, այդ է։ Այդ դրա մեջ փնտրեք ձեր կոչումը, սիրեներս։ Եթե ինչ որ մի բան անում եք ու սիրով եք անում։ Բայց պետք է այդ գտնելու համար ամեն ինչ փորձես։ Ամեն ինչի մեջ ծառայես։ Ամեն։ Ինձ հետ եք տղեկ։ Եվ այս խոսքը մի եղբորից եմ լսել ու այս անկեղծ եմ ասում, այս թեման, այն մի թեման էր, միջալոց մենք երբ որ մեր մոտ խմբակներ ունենք, մենք ավելի մանրամասն սրա մասին խոսացինք ու այս արտահայտությունը մի հատ էլ փոխի, այս արտահայտությունը sense դաջվեց իմ մեջ։ Մենք չենք դատվելու մեր արած գործերի համար, այլ այն բանի համար, որ կանչված էինք անելու։ Ամեն ժողովուրդ ջան։ Դրա համար այս ասածը չի գործելու ասում, բայց Աստված ջան այնքան լավ բաներ եմ արել։ Հուդան էլ էր ուզում լավ բաներ աներ, բայց այդ չէր Աստծո կոչումը։ Այդ չէր Աստծո նպատակ։ Եվ ասելու է, որ լսի, այդ գիրքը որ բացելու եմ, որ գրել էի քո կյանքի համար։ Ես գիտեի ինչի համար եմ քեզ ստեղծել, արել ես թե չես արել։ Եվ որպեսզի ավելի պատկերացում լինի, ես արդեն հասել եմ ավարտին։ Սենց մի հատ բան պատկերացրեք։ Արդեն մեր կյանքի վերջն է, մենք Աստծո առաջ ենք կանգնում, սենց հերթա, ունդեղ մեկը կանչում է հերթով։ Եվ ասում է, ինչ որ անուններ տամ։ Գորեն ինչ անուններ, որ դու տալիս էիր։
Անուշավան, եկեք Անուշավանից էլ օգտվենք։ Ասում է ավետարանի Անուշավան, մոտեցիր Ատյանին։ Անուշավանս էլ մոտենում ասում է, դե ջան, երևի սխալ ես կարդացել, ես ավետարանից չեմ, ես փառաբանության ավակ եմ։ Ասում է, ես գիտես ինչքան լավ ձևով եմ քեզ փառաբանել, այնպես մթնոլորտ էի ստեղծում, եկեղեցում, որ մարդիկ փշաքաղվում էին։ Ջորջան ես ձեզ շիվրա բերում։ Այս յողակի իլյուստրացիա։ Եթե ձեր վրա կվերագրեք ուրիշ բան։ Եվ Աստված ասում է, հա, դու լավ բան ես արել, ես չեմ ասում, որ վատ բան ես արել։ Բայց ես քեզ ուրիշ բանի համար էի ստեղծել։ Ես գիտեի քո կարողությունը, ու եթե դու ավետարանչության մեջ լինեիր, դու ավելի մեծ գործ կունենայիր իմ արքայության մեջ, քան թե այդ քո փառաբանությունով։ Պտուղը ավելի շատ կլներ։ Էլի կար պտուղ, բայց ավելի շատ կլներ։ Այսինքն դու կորցրեցիր քո որոշ վարձքը։ Փեդով էիր։ Այն ինչ կար է, խոտով էր, այդ ամեն ինչ արե, բան չմնաց, կրակը փորձեց, բան չմնաց, հուսով ես, որ ուրիշ բաներ գոնե կմնա, լավ այդ չանցավ, հետո հաջորդ դրվագը, իրավիճակը, ասում է, ունթանեմր ոնց էր հայրեն, գործարար, գործարար, մի հատ անուն տվեք, այդքան անունի մեջ մի հատ բան Գործարար Շանթալ, Գործարար Շանթալ, մոտեցիր Ատյանին, ասում է, դե ջան սխալ ես կարդաց, ես գործարար չեմ, ես հովիվ եմ, ասում է, ես եկեղեցի ունեմ, իմ եկեղեցում 265 հոգի մարդ կա, ու մենք ամեն կիրակի քեզ փառավորել ենք, քեզ փառավորում ենք, ասում է, լավ բան ես արել, չեմ ասում վատ բան ես արել, բայց դու ավելինի էիր ընդունակ։ Ես քո կյանքի համար ավելի մեծ բաներ էի նախատեսել, որ քո այդ գործնեությունով դու ոչ թե մի եկեղեցի, այլ 100 հատ եկեղեցի կօրհնեիր քո ֆինանսներով, որ իրանք այդ նույն ավետարանչությունը, որ դու ես արել 265 հոգու համար, կանեին 100 հազարավոր մարդկանց համար։ Ամեն։ Եվ վերջի դրվագը սիրեներս ասում է Մարիամ, մոտեցիր Ատյանին։ Մարիամը գալիս է։ Ասում է Տեր, ես ոչ հովիվ եմ ելել, ոչ ավետարանի չեմ ելել, ոչ ինչ որ քարոզ եմ արել, ոչ ինչ որ մեծ գործեր եմ արել, ոչ էս եմ արել, ոչ այն եմ արել, երկու որդի եմ մեծացրել։ Քո խոսքով։ Ասում է, հա, բայց ես քեզ դրա համար էլ հենց կանչել էի։ Ուրիշ ոչ մեկ այդ գործը քո նման չէր կարող անել, որ այդ քո որդիները հետո որ մեծանան, այնքան մարդկանց կյանքերի վրա ազդեցություն կունենան, որ դու քո երազանքներում նույնիսկ չես պատկերացնի։ Եվ ասում է, այդ ելիս քո ամբողջ վարձքը կնշանակի։ Այսինքն տեսեք, թվացյալ քիչ գործանելով ամբողջ վարձքը ստացավ, բայց կոչման մեջ մնաց։ Ամեն։ Այնպես որ սիրելիս, եթե դու ինչ-որ մի բան սիրով ես անում, եթե ինչ-որ մի բան քեզ բավականություն է բերում, եթե ինչ-որ մի բանի մեջ դու հաճելի ես քեզ զգում, Աստծո կամքի ինչ է? Բարի, հաճելի եւ կատարյալ սիրելիներս։ Եթե դու դրա մեջ ես, ուրեմն իմացի շարունակ այդ կոչման մեջ ես։ Եվ այսպես տարբեր բնագավառերում մեր կյանքում սիրելիներս։ Գործ կլինի, Աստծո արքայության մեջ ծառայություն կլինի, շրջապատում ինչ-որ բան կլինի, չգիտեմ ինչ ուզում ալնի, տարբեր կոչումներ ունենք մենք սիրելիներս։ Ոչ միայն այն վերջնական գլխավոր կոչումը, որ հա ինչ-որ մի հատ դիրք, չէ։ Այդ դրա մեջ լինենք, որ ամբողջ վարձքը ստանանք վերջ-վերջը։ Ամեն։ Հալելույա։ Փառք մեր Տիրոջը։ Փառք մեր Աստծուն սիրելիներս, ես հուսով եմ, որ այս խոսքը նույնպես ձեր կյանքում ունես գործի ոնց որ իմ կյանքում է գործը, որովհետև այս ինձ մոտիվացիա է տալիս։ Որ ես հիշում եմ այ հավիտենության մասին է խոսքը գնում։ Խոսում եմ նրա մասին, որ դե լավ էս մի քանի տարին էական չի հավիտենության հետ համեմատած։
Պողոսի խոսքերն էլ անցա միջարացություններս։ Այս կյանքի տանջանքը, այս կյանքի տառապանքը համեմատելի չի հետին փառքի համար, գալիք փառքի համար։ Ամեն։ Տերը օրհնի բոլորից սիրելիներս։ Այսքանը։